Կանադայի Քվեբեկ նահանգում նավթատար գնացքի վթարի հետևանքով մահացել է 5 մարդ, զոհերի թիվը հնարավոր է աճի մոտ 40 մարդ անհետ կորած է համարվում։ 73 ցիստերն մաքուր նավթով գնացքը նախնական տվյալների համաձայն երկաթգծերից դուրս է եկել Լակ-Մեժանտիկ քաղաքի հարևանությամբ։ Իսկ դրա հետևանքով բռնկված հրդեհն ու պայթյունն այնքան ուժգին են եղել, որ քաղաքային իշխանությունները ստիպված են եղել տարհանել մի քանի հազար մարդու։